Քիչ առաջ կրակոցներ են հնչել Երևանում։ Վիրավորը քրեական պատմություններով հայտնի Չաղ Ռուստամի հայրն է։ Արաբկիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Կոմիտասի պողոտա 40 շենքի, թե 44 շենքի բակում կրակոցներ են հնչել եւ կա վիրավոր։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է։ Ահա այստեղ Toyota մակնիշի ռուսական համարանիշներով կայանված ավտոմեքենայի վարորդի կողքի հատվածում հայտնաբերվել է կրակոցի մոտ 9 հետքեր։ Դեպքի վայրի տարբեր հատվածներում հայտնաբերվել են նաև ատրճանակից արձակված պարկուճներ։ Այս պահին ոստիկաններն ու քրեական ոստիկաններն ու Արաբկիրի համայնքային ոստիկանները պարզում են ավտոմեքենայի սեփականատիրոջ ինքնությունը։ Իմ տեղեկություններով վիրավորը Չաղ Ռուստամ մականվամբ նրա հայրն է, Ռուստամի հայրն է։ Հիվանդանոց է մեկնել քննչական խումբը, քանի որ Ռուստամի հայրը հրազենային վնասվածքներ է ստացել, ավտոմեքենայի մեջ նաև հայտնաբերվել է արնանման հետքեր, դեպքի փաստով սպանության փորձի հատկանիշներով Արաբկիրի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։